Հուլիսի 17-ին ոստիկանության Ստեփան Ավանի բաժնում հաղորդում տված քաղաքացին հայտնում էր, որ թոռը 2003 թվականին ծնված Հայկ Մաղաքյանը հուլիսի 9-ին տնից դուրս է եկել եւ այլևս չի վերադարձել։ Ձեռնարկվեցին միջոցառումներ երիտասարդին հայտնաբերելու ուղղությամբ, բայց անարդյունք։ Նրան հետ կորելու վերաբերյալ նաեւ տեղեկություն տարածվեց մամուլում ու սոցիալական ցանցերով, կրկին անարդյունք։ Ըստ Կարգի լոռու մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ սպանության հատկանիշներով, քնչական նպատակային գործողությունների, ինչպես և քրեական ոստիկանության գլխավոր վարչության, ոստիկանության լոռու մարզային վարչության և Ստեփան Ավանի բաժնի ծառայողների օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ հուլիսի 9-ի լույս 10-ի գիշերը լոռի Բերդ համայնքում 3 ընկերներ և նրանցից մեկի եղբայրը անձնական հարցերի շուրջ ծակած վիճաբանության ընթացքում, փոխլրացնելով միմյանց գործողությունները, ապօրինաբար կյանքից զրկել են Հայկ Մաղաքյանին և դին Opel Vectra մակնիշի ավտոմեքենայով տեղափոխել ու թաքցրել։ Սեպտեմբերի 25-ին վարույթը հսկող դատախազի որոշմամբ բոլոր 4-ի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցվեց։ Հաջորդ օրը նրանցից 3-ը ձերբակալվեցին, խափանման միջոց ընտրվեց կալանքը։ Հետագա գործողությունների արդյունքում պարզվեց, որ դիակը հրկիզել ու թողել են Ստեփան Ավան քաղաքի մոտակա դաշտում։ Հոկտեմբերի 9-ին ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության աշխատակիցները դուրս բերեցին սպանվածի այրվածին։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։